Օպերայի գլխին ակաղաղ է թարել, ամբողջ գետինն էլ պատված է գրքերով։ Օպերայի դահլիճում այսօր ներկայացում է նվիրված Փարաջանովին։ Մեծ արվեստագետի 100 ամյակն են նշում։ Այս պերֆորմանսը, սակայն, ոչ բոլորին է դուր եկել։ Երևի թե անունն են լսել, ոչ էլ հասկանում են սիմվոլիկան Փարաջանովի, հա։ Նրանց համար սա լրիվ ընդունելի տարբերակ է, ինչ վատա, արել գրքերը փրել են, սիրուն քամին թերթերը շրջում է։ Գիտեք, արվեստագետների արված աշխատանքի ընկալումը այնքան սուբյեկտիվ է միշտ լինում, դրա համար ես շատ նորմալ եմ վերաբերվում, ով ինչպես ընկալում է։ Ես խոսում եմ մի լեզվով, հա, եթե այդ լեզուն մարդիկ հասկանում են, շատ ուրախ եմ, եթե չեն հասկանում, ոչ մի խնդիր չեմ տեսնում դրա մեջ։ Քննադատողը գեղագիր Ռուբեն Մալայանն է, իսկ օպերայի վրա շուրջը կողքը տեղի ունեցողի պատասխանատու ռեժիսոր Վահան Բադալյանը։ Այսօր եւ վաղը Սերգեյ Փարաջանովի 100 ամյակին նվիրված միջոցառում է ներկայացվելու Ազգային ակադեմիական թատրոնի բեմում, դրսում էլ պերֆորմանս։ Ներկայացումը դեռ չդիտած ոմանք պերֆորմանսից վրթոված սոցիալական հարթակներում թեժ քննարկումներ են ծավալել։ Գեղագիր Մալայանը պնդում է, գիրքը հատակին չեն դնում, սա անարգանք է գրքի նկատմամբ։ Մակերեսային վերաբերմունք Փարաջանովին։ Նախ, եթե հիշենք Փարաջանովի հենց նրան գույնի մեջ, այդ ամբողջ տեսարանները, որտեղ որ գրքերը փռված են եկեղեցու տանիքի վրա են փռված, խալիների վրա են փռված, հողի վրա են փռված, խոտի վրա են փռված, երբ որ դու կները արտահայտությանս համար թքոտ մրոտ ասֆալտի վրա ես գիրքը դնում, դա դու արդեն սկզբունքորեն սխալ բան ես անում։ Ժամանակակից թատրոնի կյանքում նորարար ռեժիսորի համբավ ունեցող Վահան Բադալյանը քննադատությունը ողջունում է, բայց ասում է, հակադարձելու շատ բան չունի, հատկապես որ այս անգամ էլ իր մոտեցումը արվեստին ավանդական ճանապարհով չի եղել։ Մեղադրանքը, թե գիրքը կեղտոտ գետնին էր, անհիմն է համարում, դրանք սովետական ժամանակներից մնացած տեխնիկական և գործազությունից դուրս տպագրություններ էին, որոնք փոշի էին հավաքում գրադարանների արխիվներում։ Տեխնիկական գրականությունը տարբեր տեսակ է, ուղղակի փորձեցինք այդ ժամանակաշրջանին հարազատ մնալ։ Եթե օպերայի գլխին ալեհավաք կա, ակաղաղ էլ կլինի, քննադատ Մալայանն է իր վրթովմունքը շարունակում։ Բադալյանն էլ հարց է բարձրացնում, տեսնես ինչ կաներ ինքը Փարաջանովը։ Ոչ Փարիզում կանել, ոչ Նյու Յորքում կանել, նույնիսկ Դելիում էլ տես բան չեն անի։ Արեք դրանից սկսենք, հա, եթե մենք ուզում ենք, որ արվեստը սկսի մեր կյանքում ինչ-որ որոշակի գոնե դրական դեր խաղա, արեք մաքրենք այդ աղբը, հա, արեք կարգավորենք այդ հարցերը, դա կարևոր հարցեր են, որովհետև իրանք ենթագիտակցության մակարդակի վրա են ազդում, մարդիկ անցնում են, տեսնում են, դա իրանք ենթագիտակցության մեջ արդեն համ օպերան է արժեքը զերկվում, համ են ամեն ինչ ինչ-որ կապված է օպերայի հետ։ Եթե Փարաջանովի ինչ կաներ ճարտարապետական այս, հա, կոթողի հետ, եթե դա լիներ ֆոտո, օրինակ, հա, օպերան, եթե իր թանգարանում լինեք, վստահ եմ նմանատիպ բազմաթիվ աշխատանքներ կտեսնեք, այո։ Ճաշակի խնդիր է, մեկին դուր է գալիս, մեկին դուր չի գալիս, բայց ես շատ նաև ուրախ եմ այս աղմուկի համար, որ շատ անսպասելի էր, անկեղծ ասած։ Կարծում եմ լավ առիթ է, որ նաև մարդիկ իմանան ով է Փարաջանովը, որովհետև 100 ամյակը եթե նշում ենք, լավ առիթ է ճանաչելու, հետաքրքրվելու, որովհետև երեք փաստը ցույց տվեց, որ շատ մարդիկ մոտենում հանդդ հարցնում են, ի՞նչ է, ով է Փարաջանովը, կամ ես գրքերը ինքն է գրել, նույնիսկ այդ աստիճանին տենց հարցերի գալիս։ Ես հասկանում եմ միտումը, որ ուզում են պոպուլարիզացնեն, հա, Փարաջանովին եւ նրան գույնը եւ այլն, բայց դա այդպես չի արվում, այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր ծանոթ են Փարաջանովի հետ, նման բան տեսնելուց ուղղակի հասկանում են, որ սա կամ մանկական վերաբերմունք է Փարաջանովի հանդեպ, որը ի սկզբանե անհարգալի վերաբերմունք է, դա չի կարելի անել, եթե դու հարգանք ունես մեծ վարպետի նկատմամբ, դու նման բան չէիր անի, այսինքն եթե նույնիսկ մտքումդ անցել է, որ հա գեղեցիկ տեսարան կարող ես ստանալ գրքերը այդպես շարելով, հաջորդ հարցը պիտի լիներ, իսկ արդյոք մենք ճիշտ ձև ենք դա անում։ Կա արդյոք արվեստում ճիշտ ձև։ Բադալյանին սա վաղեմի գրաքննությունն է հիշեցնում։ Քննադատողների դաշտից հանդես եկող Մալայանն էլ հորդորում է հանգիստ թողնել Մայակովսկիի մուրճը։ Մենք հիմա Մայակովսկի ժամանակ չենք ապրում, հա, ու հիմա հեղափոխություն, մշակութային հեղափոխություն Հայաստանում անել է այդտենց, բավականին պրոբլեմատիկա, իմ կարծիքով տենց այդպես չի արվում։ Ներկայացման մեջ հնչող բոլոր ֆրազները, որ այսօր երեկոյան կլինեն, ֆենոմենալ, այսպես բան, հա, շրջանաձև հետ են վերադառնում այդ ժամանակները, այդ գրաքննությունը եւ այլն, մի քիչ դա է ինձ վախեցնում։
Հարյուրամյա Փարաջանովը այսօր Վահան Բադելյանի ներկայացման միջոցով կփորձի հաղորդակցվել հանդիսատեսի հետ։ Թառը, գիրքը, ակաղաղը ու էլի մի շարք էլեմենտներ մի փոքր հուշում են այն մասին, որ աշխարհում կար մի մարդ, Սերգեյ Փարաջանով անունով, որը ձեռնոց նետեց իր ժամանակակիցներին։